Աղետի վերացման աշխատանքներ Գուրիայում։ Գուրիայում տարերային աղետի պատճառած վնասի արդյունքների վերացման աշխատանքները շարունակվում են, տեղում աշխատում են երկրաբանները նաև։ Մայրուղիների ուշացումները վերացվել են, աշխատանքներ են տարվում ճանապարհների վերականգնման ուղղությամբ։ Ավտոճանապարհների դեպարտամենտի տեղեկատվության համաձայն ներպետական նշանակության Սաջավախո, Չոխատաուրի, Օզուրգեթի, Քոբուլեթի ավտոճանապարհի 32-րդ կիլոմետրում կատարվում են ժամանակավոր կամրջի անցկացման աշխատանքներ։ Ընթանում են նախագծային աշխատանքներ, որոնց ավարտից հետո կսկսվի նոր կամրջի շինարարությունը։ Մինչ շինարարության ավարտը երթևեկությունը կիրականացվի ժամանակավոր կամրջով և շրջանցիկ ճանապարհով։ Տուժած քաղաքացիներին մարդասիրական օգնության բաշխումը նույնպես շարունակվում է։ Կոկատի գյուղի 30 բաժանորդի էլեկտրաէներգիան, սակայն, դեռևս չի մատակարարվում։ Վերականգնողական աշխատանքները շարունակվում են։